Հոկտեմբերի 19-ին Արամ Խաչատրյան համերգասրահում տեղի կունենա Վերադարձի դասական երաժշտության 8-րդ փառատոնի հանդիսավոր բացումը։ Աշխարհի տարբեր ծայրերից եկած հայ և օտարազգի երաժիշտներ կներկայանան հայուն կնդրին։ Մայեստրո Տիգրան Մանսուրյանի խոսքով փառատոնը մեծ առաքելություն ունի։ Միայն գեղագիտական վայելքի հնարավորություն չէ, սա նաև շատ հեռահար և բեղմնավոր երաժշտական քաղաքականություն։ Դեպի Հայաստան մեր տաղանդավոր երաժիշտների կոչ, ուղղված կոչ, դեպի Հայաստան, դեպի հայ ունկնդիր, դեպի արմատներ, դեպի հիմք, միշտ մարդը հարուստ է իր արմատներով, ինչքան մենք ամուր ենք կապված մեր արմատներին, այնքան մեր թրիչկը բարձր է, այնքան բովանդակություն ունի։ Ուրեմն հավասիկ այս երիտասարդները գալիս են նորից ու նորից փառատոնին մասնակցելու։